Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, հուսով եմ լավ եք, ամեն ինչ լավ է ձեր մոտ։ Փորձեցի Նիկոլ Փաշինյանի ոճով սկսել, բայց իրականում դա իմը չէ, ես չեմ սիրում ժողովրդին խաբել և կփորձեմ ավելի լուրջ ներկայացնել իմ տեսակետները։ Հիմա ես գտնվում եմ Գորիս Կապան ճանապարհին, այս պահին անցնելու եմ համաշխարհային կարևորագույն կենտրոններից մեկի Շուռնուխի կողքով, որը պետք է հռչակել գերին, գալուբոյներին ծեծելու միջազգային կենտրոն։ Ես կարծում եմ, որ իսկապես Սյունիքը բավականին տարբերվում է իր մտածողությամբ և էֆորիայի մակարդակով Հայաստանի մյուս մարզերից։ Սյունիքում, այսպես ասած, էֆորիայի նշույլ անգամ չկա, չկան նաև մարդիկ, ովքեր կուրորեն հավատում են Նիկոլ Փաշինյանին։ Այստեղ մարդիկ հիմնականում հիմնավորում են իրենց տեսակետը, նրանք, ովքեր Նիկոլ Փաշինյանով հիացած են, քիչ թե շատ հիմնավորում են իրենց տեսակետը, նրանք, ովքեր չեն սիրում հանրապետականին, դարձյալ քիչ թե շատ հիմնավորում են իրենց տեսակետը, նրանք, ովքեր սիրում են հանրապետականին, դարձյալ հիմնավորում են իրենց տեսակետը։ Եվ ես հպարտեմ, որ իմ հայրենակիցները, սյունեցիները, ոչ թե զգացական մակարդակով են գնում ընտրությունների, այլ խորապես վստահ են իրենց ընտրության մեջ։ Բայց Սյունիքում տեղի են ունենում հետաքրքիր և բավականին յուրահատուկ մի իրավիճակ, որի մասին ես պետք է խոսեմ։ Երբ Նիկոլ Փաշինյանը մեծ-մեծ խոսում է, որ Հայաստանում տեղի են ունենալու ամենաժողովրդավարական, ամենամաքուր, ամենաթափանցիկ, ամենամրցակցային ընտրությունները, ես ուզում եմ Նիկոլին ասեմ, որ Սյունիքում տեղի են ունենում հակառակ գործընթացները։ Օրինակ, չգիտես ինչու հանրապետական կուսակցության քաղաքապետերը Գորիսում, Քաջարանում, Մեղրիում դուրս են եկել հանրապետական կուսակցությունից օրեր առաջ, և նրանցից ոմանք բացեի բաց պաշտպանում են Նիկոլի կուսակցությանը։ Այս տղեկը չեմ կարծում, որ իրանք այդպես հոգով դավաճան են, ավելին, իրենց համայնքներում բավականին բարձր վարկանիշ ունեն, ժողովուրդ իրենցից գոհ է։ Այս տղեկին ես ենթադրում եմ, որ կամ վախեցրել են, կամ նրանց դեմը ինչ-որ փաստեր են դրվել, որովհետև եթե հիշում եք, երեկ Նիկոլը իր լայֆում ինչ էր ասում, անհասկանալի մի բան, որը չի կարող ասել երկրի վարչապետը, բայց քանի որ Նիկոլին ամեն ինչ կարել է, ինքը ասում է, ինքն ասում է, գիտեք ասում է, նրանք, ովքեր Սասունին քննադատում են, Սասունին այսպես խիես այդպես հակապետական բաներ ասում, թող չմոռանան, որ գալի խնդրում էին, որ իրանց վրա գործերը, որոնք քրեական հարուցվել են, կարճվեն։ Այսինքն Նիկոլն ասում է, որ վարչապետի մակարդակով, պետական մակարդակով ինքը համխառնվում է իրավական գործընթացներին, համ էլ պետությունը շանտաժի գործիք է դարձրել մարդկանց նկատմամբ։ Այսինքն ասում է, մի քննադատեք Սասունին, թե չէ ձեր վրա քրեական գործերը ոչ թե կկարճենք, այլ կտանենք, կդատենք։ Սա ուղիղ շանտաժ է, որի իրավունքը չունի Նիկոլը։ Հիմա ես մտածում եմ, կարող է նույն ձևի պետական մակարդակով շանտաժ կարել Գորիսի քաղաքապետին, Քաջարանի քաղաքապետին, Մեղրի քաղաքապետին, որ այս տղեկը մի օրվա մեջ դուրս են եկել հանրապետականից, ավելին, պաշտպանում են ոմանք ԿՊ-ին։ Օրինակ, ես հիմա նայում եմ, ուզում եմ նորից էս ասեմ, որովհետև Գորիսում իրականում ես նոր հանդիպել եմ ժողովրդի հետ, երեկել եմ հանդիպել շատ մարդկանց հետ, բայց յուրահատուկ իրավիճակ է։ Այս մարդիկ իրանց մոտ տարիներ շարունակ հանրապետական կուսակցության աջակցած տղեկին այսօր նորմալ են վերաբերվում, հանրապետական կուսակցությունը ոչ, ոչ կարա տես բանը լի, ոչ կարան մարդիկ իրանց հանրապետական համայնքապետին, որը մի քանի օր առաջա դուրս եկել կուսակցությունից, նորմալ վերաբերվեն, կուսակցությունը ոչ, ստեղ շփոթմունք կա, եւ այս շփոթմունքը ձևավորվել է նրա արցունքում, որ Նիկոլը այնքան խափել է ժողովրդին, որ ժողովրդի մոտ քաղաքական ընկալումները, որպես այդպեսին, խեղաթուրվել են։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, Գորիսի քաղաքապետը ինչի համար է դուրս եկել հանրապետական կուսակցությունից։ Նոր ես գնացի քաղաքապետարան, որպեսզի ուղիղ ես հարցը իրան տամ, ինձ ասեցին արձակուրդում է։ Ես հետ գալուց Կապանից դարձյալ կմտնեմ և կփորձեմ Արուշից ուղիղ լսել այդ պատասխանը, որովհետև այդ տղեն ես ոնց հասկանում, Գորիսում բավականին արտաս տղա է, ու ես չէի ցանկանա, որ ինքը քաղաքական իր կարիերայում ունենա դավաճանի պիտակ։ Ես կցանկանայի անկեղծ հասկանալ այդ տղան ինչի համար է դուրս եկել հանրապետական կուսակցությունից։ Հիմա մյուսը, երբ որ ես ասում եմ, որ տարիներ շարունակ հանրապետականի կողքը ֆրֆրացած, հանրապետական կուսակցությանը աջակցած Տիգրան Կարապետյան անունով տղա, ով նաև գործարար է, առաջադրվել է ԿՊ-ով,
Այդ տղեն Գորիսում կամ իրա կռուգի տղեկ ինչ որ լուրեր են տարածում, որ խափում ա, մենք հանրապետական չենք եղել, մենք հալածվել ենք հանրապետականի ժամանակ։ Ընկեր ջան, եթե դու հանրապետական չես եղել նույնիսկ, ամբողջ Սյունիքը քեզ որպես հանրապետականա ճանաչում։ Մարդկանցից հարց ու փորձ եմ անում, ասում են որ դու բոլոր նախորդ ընտրություններին պաշտպանել ես հանրապետականին։ Քաղաքապետի ընտրություններին Գորիսի պաշտպանել ես հանրապետականին։ Դրանից առաջ խորհրդանական ընտրությունների падգամավոր Վահե Հակոբյանին ես պաշտպանել։ Դրանից առաջ ամբողջ օրը ընկերություն ես արել մեր հարգարժան Մաքսիմ Հակոբյանի որդու հետ, ով այս ժողովրդի քեզ օգնելա, որ քո գործարանը վերագործարկես։ Այսինքն դու քո ամբողջ անցյալ կյանքը ապրել ես հանրապետական կուսակցությանը սատարելով։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս ժողովուրդը քո նման տղեկի ձեռք կրակ տանգել, դուք ով գալիս է իշխանության, այդ իշխանությանը ծառայում եք, այդ իշխանությանը օգտում եք, որ ձեր անձնական բիզնեսները հաջողություն ունենան, ձեր անձնական բիզնեսներին չկպնեն, հետո իշխանությունը փոխվում է, դուք սկսում եք նոր իշխանությանը ծառայել։ Այսինքն դուք ի՞նչ եք անում, դուք գնում եք ժողովրդին, ասում եք ժողովուրդ ջան, ով իշխանությունա մենք իրա հետ ենք, իշխանությանը վեկալում ծախում եք, որ ժողովուրդը ձեր հետ է, բայց արդյունքում դուք ոչ թե ժողովրդի համար խնդիր եք լուծում, լուծում եք ձեր բիզնեսի հարցը։ Դուք քաղաքականությունը դարձրել եք ձեր բիզնեսին կրիշ կանգնելու արվեստ, արդյունքում ուժում է ժողովուրդը։ Դրա համար ես սիրելի գորիսեցիներ, ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, Նիկոլ Փաշինյանին ընտրելուց զատ մի ընտրեք այդ մարդկանց, ովքեր դավաճանել են հանրապետականին, որովհետև դուք դրանով Նիկոլ Փաշինյանի տակ ռումբ եք դնում։ Բաղը դրանք դավաճանելու են նաև Նիկոլ Փաշինյանին։ Եվ մյուս խնդրանքս, իմ նման տղեկին էլ ընտրեք, որ խորհրդանանում իրական ընդդիմություն լինի, որ վաղը, երբ որ դուք հիասթափեք Նիկոլ Փաշինյանից կամ չհիասթափեք, ինչ-ինչ խնդիրներ ինքը ձեզ խոստանա չանի, իմ նման տղեկը հելնեն, հարցեր տան, պահանջեն, որ ինքը ձեզ տված խոստումները կատարի, որովհետև Տիգրան Կարապետյանի նման տղաները երբեք չեն բարձրացնելու ձեզ ուզող հարցերը, իրան գնալու են խորհրդարան, մտնելու են Նիկոլի հետևը, պաշտպանելու են Նիկոլին, եւ ամեն ինչ անելու են միայն սեփական բիզնեսի համար, ուրիշ ոչ մեկի համար ոչ մի հարց չեն բարձրացնելու։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որ մեր քաղաքացիները իրանց ընտրությունը կատարեն հաշվարկված։ Եթե Տիգրան Կարապետյանը մտածում է ինքը իր բիզնեսի մասին, եթե մեկ ուրիշը մտածում է իր աթոռը պահելու մասին, եթե մեկ ուրիշը մտածում է որևէ բիզնեսում իր փայը պահելու մասին, դուք էլ մտածեք ձեր մասին, սիրելի ժողովուրդ, ձեր շահը գիտակցեք, ձեր շահը այս պահին հետևյալն է։ Դուք պետք է այո, Նիկոլին տակ իշխանություն, որովհետև ինքը խոստումներ ա տվել ձեզ, բայց պետք է նաև իմ նման տղեկին ուղարկեք, այսինքն հանրապետականին ուղարկեք ընդդիմություն, որ Նիկոլը չդառնա միապետ, որովհետև այն ինչ որ այսօր Նիկոլը խոսում է, այն ինչ որ ինքը այսօր ասում է, դա ժողովրդավարության հետ կապ չունի, ինքն ասում է մրցակցային ընտրություններ, բայց ակնհայտորեն ինչ որ մի ձև պետական ռեսուրսը ամեն ինչ անում է, որ այդ մրցակցային ընտրությունները չլինեն, հանրապետականների խեղդում են։ Այսօր վախի մթնոլորտ կա հանրապետականների մոտ Սյունիքում, ես դա նկատում եմ։ Բոլոր հանրապետականի գյուղապետերը, քաղաքապետերը հիմնականում կամ տակից կամ բացեի պես ծառայում են ԿՊ-ին, սա աննորմալ հակաքաղաքական իրավիճակ է։ Եվ ամենակարևորը, ես ուզում եմ անդրադառնամ Նիկոլ Փաշինյանի երեկվա լայվին։ Ինչ է ասում Նիկոլը։ Նիկոլն ասում է, ուրեմն Սասունը թեկուս վրիպել է, կամ ինչ որ մի բան նենց ասե, որը որ ձեր սրտով չի, մի քննադատեք իրան, կպաճեմ, թույլ չեմ տա։ Ընկեր ջան, դու պետքա քո Սասունին ասես, որ ինքը խոսելուց առաջ մտածի, եւ ոչ թե պաճես այն մարդկանց, ովքեր քննադատում են Սասունին։ Դու արդեն նենց մի հատ իրավիճակ ես ստեղծում ես երկրում, որ դու միապետ ես, դու պետք է ասես, ով ինչ խոսա, ով ինչ չխոսա, ու շանտաժ ես անում մարդկանց, ասում ես, այ որ խոսա քրեական գործ կհարուցենք, այ որ խոսա այդ գործը ընդհացք կտանք, ի՞նչ է նշանակում բանակը թալանասներից ոմանց եկել խնդրել են, ասել են քրեական գործերը մի հարուցեք, ընդհակառակը պարզեք, ովքեր են թալանել բանակը ու անուն առանուն ասեք, ինչ է տակրում, եթե դրանք նույնիսկ հանրապետականներ են, բոլորը պետք է պատժվեն, չի կարա բանակը թալանած մարդը չպատժվի, եւ դու պարտավոր ես դա անելու, ոչ թե դա դարձրել ես քո համար քաղաքական շանտաժի գործիք։ Այսինքն ի՞նչ ես ուզում ասես, այն մարդիկ, ովքեր բանակը թալանել են, բայց այսօր քո ասածներն անելու են, Սասունին չեն քննադատելու, ընտրություններին քեզ են օգնելու, աշկես փակելու դրանց վրա, չես պատժելու դրանց, այսա քո ասածը, սենց ես դու արդարություն վերականգնում։
Հերիքա խապես դու մեր ժողովրդին ու ամեն մեկի սարկես քո համար գերի։ Այսօր մարդիկ դարձել են բոլորը քո ձեռը գերի։ Ոնց ուզում ամեն մեկին օգտագործում ես քո քաղաքական շահերի համար։ Ու սա արդեն աննորմալ երևույթ է։ Դու ժողովրդավարություն կերտելու անվանտակ եկել դիկտատուրա է սարկում Հայաստանում։ Ու ես մեկը դա չեմ ընդունելու, որովհետև ես ոչ թե քեզանից եմ վախենում, այլ Աստծուց։ Եվ ես պահանջում եմ քեզանից հարգանք ունենալ այս պետականության հանդեպ, որովհետև չափ ու սահմանն արդեն դու անցնում ես։ Այսօր ստեղծել ես մի այնպիսի իրավիճակ, որ մարդիկ մտածում են ավելի լավա կամ ծառայեն քեզ, քո ստրուկը լինեն, բայց հանկարծ մի բառ քո դեմ չխոսան, հանկարծ իրաց քաղաքական կարծիքը չհայտնեն։ Մենք գնում ենք դիկտատուրա, այս ժողովրդավարության անվան տակ։ Սա է քո պատկերացած ժողովրդավարությունը։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը ինքը պետք է ստապ գիտակցի, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է ու չի դառնալու դիկտատուրա։ Դիկտատուրա Հայաստանը կդառնա իմ նման տղեկի դիակի վրայով։ Մեզ պետք է խփես, որ կարանաս դիկտատուրա սարկես։ Իսկ դու այսօր պետական ռեսուրսներն օգտագործում ես ամբողջությամբ քո կուսակցության համար։ Այսօր դու առանց ամաչելու շանտաժ ես անում հասարակությանը։ Այն մարդիկ, ովքեր այլ ընտրանքային կարծիք ունեն, բոլորին մեսիջ ես տալի, որ գլխներիդ մի բան կսարկեմ, որ բոլորիդ կտանեմ, կփակեմ։ Սա է քո պատկերացրած ժողովրդավարությունը։ Ես քեզ կոչեմ անում ստապության։ Սա մեր երկիրն է, ու դու մեր երկրին ծառայող վարչապետի պաշտոնակատար ես, այս պահին էլ արձակուրդում գտնվող։ Կընտրվես, պետքա ծառայես որպես վարչապետ, ոչ թե միապետ դառնաս։ Դու արդեն այնքան ես քեզ ներշնչել, որ դու միապետ ես, կանգնում ասում ես, «Էլ չի լինելու հեղափոխություն այս երկրում»։ Դու ես որոշում։ Ժողովուրդը կարող է 1 տարի հետո քո դեմ ավելի մեծ հեղափոխություն անի, որին էլ ես դեմ եմ լինելու, որովհետև ես ընդհանրապես դեմ եմ հեղափոխություններին։ Դրա համար ես կարծում եմ, որ իսկապես ժամանակն է սթափվես, պարոն Նիկոլ, ու հասկանաս, որ ես երկիրը քո սեփականությունը չի, որ ես երկրում տղեկ կան, որ կմեռնեն, բայց դու դիկտատոր չես դառնա։